պայմանը կատարված է, կարծես սպասում է սահմանի բացմանը։ Եվրասիան.net.org կայքը հրապարակել է թուրքական քաղաքը սպասում է Հայաստանի հետ սահմանի բացմանը հոդվածը Կարսի մասին, որում ասվում է, որ 1993-ին հայ-թուրքական սահմանի փակվելուց հետո Կարսի նահանգի բնակչությունը 1990 թվականի 662,000-ից նվազել է 285,000-ի 2020 թվականին։ Նշվում է, որ քաղաքը, որը գտնվում է սահմանի մյուս կողմում Գյումրիից ոչ հեռու, անհամբերությամբ է սպասում Հայաստանի հետ բացմանը, գրում է լրագիրը։ Թուրքիան պայման ուներ Հայաստանի դուրս գալը Ղարաբաղից, այս պայմանը կատարված է և մենք սպասում ենք սահմանի բացմանը, ասում է հոդվածագրի զրուցակիցներից մեկը։ Թուրքիայի և Հայաստանի հարաբերությունների հավանական կարգավորման թեման կրկին սկսեց քննարկվել, երբ Փաշինյանն ու Էրդողանը խոսեցին դրական ազդանշանների մասին։ Էրդողանը պայմաններ առաջ քաշեց կապված ինչպես 2020 թվականի պատերազմի արդյունքների ճանաչման, այնպես էլ Թուրքիայի հանդեպ պահանջներից հրաժարվելու հետ։ Էրդողանն ասել է, որ հարաբերությունները կարող են բարելավել, եթե երկրները հարգեն միմյանց տարածքային ամբողջականությունը։ Թուրքիան առաջիններից մեկն էր, որը ճանաչեց Հայաստանի անկախությունը 91 թվականին, սակայն Էրդողանը մեկ անգամ չէ, որ նշել է, որ Հայաստանն այդպես էլ չի ճանաչել Թուրքիայի սահմանները։ Սահմանները հաստատվել են 21 թվականի Մոսկվայի և Կարսի ռուս-թուրքական պայմանագրով և Կարսը Հայաստանի մասեր կազմում մինչև այդ պայմանագրերի կնքումը։ Ռուսաստանը Կարսը արևելյան Հայաստանի մեծ մասը նվիրեց Թուրքիային։ 21 թվականին ռուս-թուրքական պայմանագրերը ՄԱԿ-ի միջազգային պայմանագրերի գրանցամատյանում չկան։ Չնայած Հայաստանը չի ճանաչել Թուրքիայի տարածքային ամբողջականությունը, բայց պահանջներ չի ներկայացրել։ Էրդողանը հայտարարել է, որ Թուրքիան պատրաստ է Հայաստանի հետ հարաբերությունների աստիճանական կարգավորմանը։ Ես և Պուտինը քննարկել ենք այս հարցերը և համաձայնության եկել, և Ալիևի հետ նույնպես Իրանում նախագահն է փոխվել, և այդ թեման կքննարկենք նրա հետ, ասել է Էրդողանը։ Պատահական չէ, որ Էրդողանն ասում է, որ կքննարկվի վեցյակի հարթակը։ Պատահական չէ, որ Էրդողանն ասում է, որ կքննարկվի վեցյակի հարթակը Իրանի նոր նախագահի հետ։ Հայաստան-Իրան ճանապարհի փակումը ազդանշան էր Թեհրանին, որը հայտարարել էր, որ տարածքային ամբողջականությունը կարմիր գիծ է իր համար, նկատի ունենալով Մեղրի միջանցքը։ Բայց ինչպիսին կարող է լինել Իրանի և այլ դերակատարների դիրքորոշումը, եթե Հայաստանը զիջի իր ինքնիշխանությանը, հարցնում է լրագիրը։